Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Սիրելի երևանցիներ, հավաքանու անդամների մանդատից զրկելու նախաձեռնությունը ակնհայտ է, որ կրում է ոչ թե իրավական, այլ բացառապես քաղաքական բնույթ։ Սա աննախադեպ է։ Առաջնային մանդատով օժտված հավաքանու անդամին քաղաքական մեծամասնության կողմից նման սանկցիայի ենթարկելու իրողությունը մեզանում երբևէ տեղ չի ունեցել։ Ակնհայտ է, որ գործում ենք քաղաքական որոշման հետ, որը բխում է ստեղծված դրամատիկ իրավիճակից։ Երևանը ունի փոքրամասնության իշխանություն, Երևանի իշխանությունը ձևավորվել է կուրսային գործարքների, ինչ-ինչ պայմանավորվածությունների արդյունքում, որը հուսանք կարճ ժամանակից դեպքերի բերումով կդառնա բացահայտ տեղեկատվություն երևանցիների համար։ Ուրեմն, մեր հավաքանու անդամների վերաբերյալ անդառնանք ու առհասարակ հավաքանու անդամի մանդատից զրկելու այս մարմաջին։ Երևանի հավաքանու անդամների վերաբերյալ քաղաքային իշխանության մոտեցումը ակնհայտ դարձավ դա վերջին շրջանում, նաև Հայրապետյանի և Արշակ Սարգսյանի վերաբերյալ հետապնդման ավաղակով փաստերից քաղաքապետարանը ցույց տվեց զրո վերաբերմունք։ Հավաքանու անդամին հետապնդում են, քաղաքապետարանը լուր է, թե պետ ինչ կարոցից ենք սպասում արձագանք, այսինքն են քաղաքապետարանից, ով քաղաքային հավաքանու նիստերի ժամանակ վերահսկողությունը կորցնելով արդեն գործին է ներգրավում թաղապետերի մատյան գունդը, և մեսիջն ի՞նչ է Երևան քաղաքային իշխանության այսօր։ Ճիշտն ասած, չենք կարող քաղաքապետ պատժել, բայց կարող ենք լավ հավաքանու անդամ հեռացնել քաղաքապետարանից, այդ են ասում։ Ուրեմն, Մայր Հայաստան դաշինքի ցուցակում ընդգրկված անձանց, ովքեր են, որ կփոխարինեն, եթե կայացվի համանման որոշում տոտալ 4 հոգու միանգամից զրկել, որովհետև բան չի փոխվելու, բոյկոտը եղել է քաղաքական գործիք, որովհետև դա եղել միակ տարբերակը կանխելու երևանցիներին չխոստացված որոշումների, այսինքն գործող իշխանությունները քաղաքային ոչ կարմիր կետագծերի թանկացում են խոստացել սեպտեմբերին, ոչ տրանսպորտի թանկացում են խոստացել, ոչ մի բան։ Եվ գիտեք, բոլորի համար ակնհայտ է եղել, չէ՞, որ քաղաքական որոշում ա եղել քրեակությանը չմասնակցել, բայց Սաքսոնը Ավեկյանը նստած ա եղել դահլիճում, բոլորը պետք տեսել։ Հիմա այդտեղ ի՞նչ նա խնդիրը, այսպես Դակիչի նման անպայման այդ կրճակը սեղմել, թե անպայման այսպես գալ, վերևից եկած հրանգը կատարել, կրճակը սեղմել։ Պարոն Իսպիրյան, որ սենց գլխահակ նստել եք, սիրված երգիչ էիք, հիմա որ դուք գալիս էիք, ոչ ելույթ եք ունենում, ոչ հավաքանու որոշման նախագիծ եք բերում, դուք ո՞նց եք պարտում, դուք ավելի լավ հավաքանու եք, քան Աղավետյան Սոնա, հա՞։ Էլ եմ ասում, քաղաքում սիրված երգիչ էիք, քաղաքում սիրված երգիչ էիք, հիմա եկել եք ստեղ նստել եք, ասենք սուս-փուս քվեարկում եք, գնում եք, համարում եք, որ դուք հավաքանու պարտականությունը կատարել եք, Արգելվում Սոնայի չափ շրջած կատարեիք, Երևանում խնդիրների ծանոթ եք, Արգելվում Սոնայի դուրս եկեք փողոց, տեսեք ձեզ են շատ մոտենում խնդիրների լուծման համար, թե Արգելվում Սոնայի եկել ի՞նչ եք խոսում, ստեղ ի՞նչ եք պատվաստվում անել։ Ինչ վերաբերում է նրան, թե մեր խմբակցությունը այս հանեց այն ներկայացուցիչ ինչ-որ չգիտեմ համարձակություն ունեցավ հարաբերանալ մեզ, գնացեք ձեր առաջնորդի հետ, ձեր հաշիվները պարզեք մի հատ։ Մեր առաջնորդը հիմա դարել է ձեր առաջնորդը, ոնց հասկացանք։ Դուք այսօր իրան ոնց որ պսիխոլ դիսպանսերից մարդկանչելու կարիք կա ստեղ։ Մայր Հայաստան խմբակցության ապիում ապանորակթում ոչ մեկը չփորձի մտնի, որ տուտոնիկները, բռնոցիները, այդ շատ Ֆրոյդի բանը աշխատեց, էլի Սոնայի հետ կապված խոսալուց շանտաժ անունը տվեցիք դերևույթ ու խմբեական եք, որ շանտաժով եք եք էստեղ նստել, հիմա չեք կանաչում ձեր եք անում ինչ-որ վախ, ոնց հասցեին։
լպտոցների տեղ։ Կորեկտ։ Իշոր մարդկացալով հացուջուրը դավել մայր Հայաստանի ասեին վայրը հաչելը։ Սիրելի երևանցիներ, գործունենք արդեն այդ քաղաքական որոշման հետ։ Ամփոփ եք խնդրում եմ։ Ակրեպ քաղաքական որոշման հետ գործով իշխանությունները համապետական մակարդակով են սպառել իրենց Երևան քաղաքի կառավարումը դրա ինդիկատորներից մեկն է։ Երևան քաղաքում աջուձախ կան տարբեր խնդիրներ, քիչ առաջ շեշտվեց, այլ որից ես չկրկնեմ, քաղաքի ավականովիստերից սկսած, թաղապետերով շարունակած, ավականով անդամների հանդեպ հետապնդումներով վերջացրած, և ակնհայտ է, որ գործող իշխանությունները համապետական մակարդակով ունեն խնդիր, և Երևան քաղաքը դրա վառ ապացույցն է, մայր Հայաստանը իր քաղաքական կուրսին լինելու է հետևողական, և որ պահին նախընտրեց բոյկոտ կիրառել, բոյկոտը կիրառվելու է, անկախ որևիցե մահակից։